Ձեզ հարուստ զգացեք, հոկտեմբերի 15. Ապրեք իմ գաղտնի վայրում, որ կատարյալ բավարարումը ճանաչեք. Հարուստ զգացեք ձեզ. Աստծո շտեմարանները լցված են Բերնեբերան. Սակայն հարկ է, որ դուք անձնապես ձեր հոգու աչքերով տեսնեք այս իրողությունը. Մտածեք, որ դուք տեր եք անբավ հարստությունների. Դուք ձեզ համարեք իբրև դուստրեր թագավորի. Այս արդեն ասել եմ ձեզ. Առատություն ցանկացեք ձեզ համար և բոլոր նրանց, ում հանդեպ հատուկ հոգացություն ունեք և օգնել եք կամենում։